Հերանակարի տաղավարում է ՍՆԴ-ի անվտանգության պետական ծառայության ղեկավար Գյորգի Ավետիսյանը, շնորհակալություն պարոն Ավետիսյան։ Եվ այսպես, որոշ սուպերմարկետներ 6 ժամով փակվեցին։ Դա ինչ է, պատժամիջոց է, թե կանխարգելից միջոց է ձեզ, ինչ է դա։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, դա համ պատժամիջոց է, համ կանխարգելից միջոց է, որովհետև սուպերմարկետները եւ ոչ միայն սուպերմարկետները, տնտեսվարողները պետք է սկսեն գիտակցել, թե ինչ են անում եւ ինչի համար է այդ ամեն ինչը արվում։ Այն տնտեսվարողները, որոնք չեն ուզում գիտակցել, հա, որովհետեւ բոլորս էլ բացատրում ենք, թե մեր տեսչական մարմինը, թե առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը, ամեն մեկս մեր կողմից բացատրում ենք կան ցուցումներ, թե պարետի կողմից, թե առողջապահության նախարարի կողմից, թե մեր կողմից կան ցուցումներ, ոնց անել, որ այս համաճարակային վիճակը մի քիչ ավելի մեղմել եւ խանութներում լինի ավելի նորմալ պատկեր եւ հասցնենք մինիմալի խանութի միջոցով վարակվելու հնարավորությունը։ Հիմնավորումների մեջ բարետի որոշման գրված է լատինատար N 298 հայկական N, հետո լատինատար N 300, եսիմինչ հայկական, այդ տեքստը հասկանալու համար, վերծանելու համար այդ խանութները պետք է ունենան իրավաբանների եւ տնտեսագետների մի ամբողջ, այսպես ասած, թիմ։ Ավելի լավ չի պարզատել, այս սրա համար ենք փակում։ Եղել է հանձնարարությունը բարետի կողմից, որ հենց այդ տերմինոլոգիան իրավաբանական հանենք եւ ավելի հստակ բացատրվի ժողովրդին, թե ինչի մասին է խոսքը։ Կա բոլոր սուպերմարկետները գիտեն ինչի համար են կասեցվել իրենց երկու բառով հասունացությունը ժամանակով, որտեղ սանիտարական վատ պայմանները։ Առաջինը հենց սանիտարական վատ պայմանները մեր մասով չէր, որովհետեւ աշխատանքի, հա, տեսչական մարմիններ դա իրականացնում, աշխատակիցների հանդերձարանները, բան, տենց ինչ-որ խնդիրներ կար, սխալ մոտեցում կար դրա հետ կապված։ Այսինքն ոչ ՍՆԴ-ի։ Ոչ ՍՆԴ-ի մասով էր, ավելի շատ աշխատակիցների մասով էր դա։ Հա, հասկանալի է։ Եթե այդպիսի ակցիաներ էլի լինեն, հա, իրականացվեն, ձեր կողմից կամ ուրիշ տեսչությունների կամ բարետի կողմից հիմնականում, հա, ավելի լավ չի զգուշացնել մարդկանց նախորոք, որ շատերը հենց դրա համար էլ դուրս են գալիս։ Չէ, մնացած ամբողջ օրը նրանք նստում են տանը, շատերը չեն աշխատում, հենց դրա համար դուրս են գալիս։ Գնում են, մեկ էլ տեսնում են սուպերմարկետի դուռը փակ է։ Ամեն մեկին ոչ են կարող զգուշացնել, որ այսին սուպերմարկետ է, հայտարարել նախորոք։ Ու կարծում եմ, կարելի է հայտարարել, ինչ վերաբերում է զգուշացնելուն սուպերմարկետներին, ապա տրվել է հանձնարարականները, ցուցումները, ոչ միայն էլեկտրոնային, ոչ միայն զանգվածային լրատվամիջոցներով, այլ նաև մեր տեսուչների միջոցով արձերն նաև տրվել են այդ ցուցումները, որ ինչին պետք է հետևել։ Այստեղ իրանք չիմանալու կամ անհասալելի լինելու կարող են։ Աշխատողները, այսինքն մենեջերին եք երևի տալիս, հա, այսպես տնօրենին եք տալիս այդ ցուցումները, եւ նրա համար ամեն ինչ պարզ է, թե ինչ կանոններ պետք է պահպանի։ Իհարկե։ Հա, բայց եկեք նաեւ հաճախորդների մասին խոսենք, հա, արդյոք նրանք պարտադիր պետք է խանութ մտնեն ըստ ձեզ դիմակով եւ ձեռնոց։ Նայեք, դա էլ է մի քիչ տեղ տալիս, հա, տարբեր մեկնաբանությունների, որովհետեւ ամեն դիմակ չի, որ պետք է կրել, եւ ամեն ձեռնոց չի, որ պետք է կրել, եւ կրելու ճիշտ կուլտուրան նաեւ պետք է ունենանք։ Եթե կա կուտակումներ մարդկանց, առաջին հերթին մենք խորհուրդ չենք տալիս այդ կուտակումների մեջ մտնել, բայց եթե վերջի-վերջո մտել եք խանութ ու այնտեղ էլի շատ մարդիկ կան, իհարկե խորհուրդ է տրվում կրել թե դիմակներ, թե ձեռնոցներ, բայց այդ դիմակները ամեն 3 ժամ մեկ պետք է փոխվեն, այդ ձեռնոցները ամեն ինչ որ գործառույթ իրականացնելուց պետք է փոխվեն։ Այսինքն ձեռնոցներով մտակ սուպերմարկետ, եկաք տուն, այդ ձեռնոցները արդեն թափում եք աղբը, եւ եթե կարիքը կա, հաջորդ ձեռնոցն եք հագնում։ Տեսեք, մարդը մտնում է, ենթադրենք նույն սուպերմարկետը ձեռնոցով, հա, վերցնում է ապրանքը, նայում է տեղն է դնում, կամ վերցնում է դնում է իր, ուրեմն, զամբյուղի մեջ, հետո այդ ձեռնոցով, ուրեմն, հեռախոսը հանում է, սկսում է խոսալ, ականջին է դնում, այդ ձեռքը տանում է երեսին, այսինքն այդ ձեռնոցը ինչին է օգնում։ Ձեռնոցը օգնում է նրա, որ իրա, եթե իրա կողմից կա ինչ-որ վարակվածություն եւ այլ կեղտոտվելու հնարավորությունը, փակում ենք, հա, իմաստեղ
մենակ խնդիրը կորոնավիրուսի մեջ չէ, խնդիրը նրա մեջ է, որ նաև ցանկացած ինֆեկցիայի իմունիտետը բարձր պահելու եւ ցանկացած ինֆեկցիայով վարակվելը դա եւս մի առիթ կլինի իմունիտետը իջացնելու եւ նույն կորոնավիրուսը նաև կորոնավիրուսով վարակվելու։ Այսինքն այդտեղ ձեռնոցը նորից եմ ասում, կարող ենք տարբեր ձևի մեկնաբանություն անել, ձեռնոցներն էլ եթե քիչ երկար ենք գնում, պետք է նաև ախտահանել, եթե չենք ախտանում, ապա փոխել շատ արագ։ Գծանշում, հա, բոլոր սուպերմարկետներում կա գծանշումը, որ որոշակի տարածության, եթե հերթ են կանգնում մինչև դրա մարկը, պետք է որոշակի տարածության վրա կանգնենք։ Բոլորն են արել դա։ Բոլորը չեն արել, մենք դեռ շարունակում ենք վշտադիտարկումները, բայց կան անոններ եւ տենդենսը կա եւ ցանկությունը կա ամեն դեպքում սուպերմարկետների կողմից իրականացնելու այդ գծանշումները։ Այսինքն, եթե չանեն, էլի կփակվեն, կտուգանվեն եւ այլն։ Եթե չանեն, ինչ որ սանկցիա կկիրառվի ամեն դեպքում։ Եմ ու հնարավորություններից ելնելով չենք կարող փոքր խանութներին, որի ասենք երկարությունը տեղից 5-6 մետր է, չենք կարող ստիպել, օրինակ 1-2 մետրանոց։ Այդ 5-6 մետրանոց խանութում 2-3 հոգի է, այն 20-30 հոգի չի լսվի այդ խանութ։ Սուպերմարկետները ամեն դեպքում պատրաստ են եւ իրականացնում են։ Դիմակներ չէ պետք է կրեն, եթե մարդկանց հետ շփվում ես մոտիկից, հա, հենց մենք հիմա դիմակով չենք, որովհետև 2 մետրը պահպանում ենք։ Այսինքն դա էլ, ասեն փողոցում մարդիկ պատտվում են դիմակով, դա ինչ որ բան տալիս է։ Իմաց չունի փողոցում դիմակով պատտվել։ Ինչպես ասացի, դիմակ պետք է դնել այն դեպքում, երբ որ կա ռիսկ մարդկանց հետ ավելի մոտիկից շփվելու։ 10-12-ը միայն տատիկ պապիկներն են առևտուրանում։ Ինչպես է դա ստուգվում, հա, ով է պապիկ, ով պապիկ չէ։ Ես օրինակ զուտ կարգավիճակի ելնելով պապիկ եմ, բայց ես երևի պետք է զիջեմ ավելի տարեց մարդկանց, որ դա 65-ից բարձրների մասին է խոսքը, ոչ թե տատիկ պապիկները, 65 տարեկան եւ բարձր տարիքային խմբի համար են այդ ժամերը սահմանված։ Ու հիմնականում պաստաթուղթ են ցույց տալիս, ես 65-ից բարձր եմ մտնում եմ։ Չեմ կարծում, որ այդ աստիճանի այդպես հաստատվում, բայց արտաքին տեսքով երևի ինչ որ չափով այդպես կռահում ես, որ ամեն դեպքում երիտասարդներ չեն եկողները։ Սննդի ընդհանրապես անվտանգության մասին հիմա ձեր տեսությունը լարված է աշխատում, ես այդպես եմ հասկանում։ Մենք ունենք սնունդ, որը ներկրված էր վտանգավոր երկրներից։ Ունենք, իհարկե ունենք, արդեն ես Եվրոպայի մեծամասնությունը վտանգավոր երկրներ են ունենք եւ շատ լավ գիտեք, որ սննդամթերքի միջոցով հնարավոր չի վարակվել այս կորոնավիրուսով, դրա համար այտենց առանձնահատուկ մոտեցում չունենք մենք սննդամթերքի նկատմամբ։ Իսկ այն ծածկող, ասենք, չի գիտեմ, ցելոֆանից, թղթից եւ այլն այդպիսի բաներ։ Ցելոֆանից, թղթից հնարավոր է, բայց քանի որ երկար են գալիս մեքենաները, առնվազն ասենք, նո Իտալիայից մի շապատից ոչ պակաս այդ մեքենան գալու է, այդ ընթացքում որևէ վիրուս չի մնալու որևէ մակերեսի վրա, դրա համար այդտեղ այդ խնդիրը չկա, մենք ավելի շատ սահմանին առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը պետք է ստուգի վարորդների առողջական վիճակը, սննդի մասով մենք անալիք չունենք։ Այսինքն սնունդը շարունակում է ստացվել Իրանից կամ չի գիտեմ Իտալիայից։ Իրանից ժամանը շուտվանից փակ է, Իրանից բան չենք ստանում։ Իտալիայից ունեցել ենք կատնամթերքի ներկրման, հայտ եղել է, բայց եկավ այդպես էլ այդ կատնամթերքը, թե չէ, ես բայց չեմ կարող ասել, բայց գալիս են մեր սննդամթերքի հիմնական հատվածը Ռուսաստանից է գալիս։ Եվ ինչպես է վերահսկվում։ Նույն ձև ենք շարունակում վերահսկել, ոնց որ եղել է, բան չի փոխվել մեր սահմանային վերահսկողության շրջանակներում, փոխվել է միայն մեր տեսուչների արտաքին տեսքը, որոնք սկսել են դիմակներ կրել եւ ձեռնոցներ։ Իսկ ձուն պետք է ախտահանել օգտագործելուց առաջ։ Ես գիտեմ, որ լվանում են ընդհանրապես տնտեսուհիները, որտեղ սալմալեր դնելուզի համար, չէ՞։ Սարքելուց առաջ պետք է լվանալ, ոչ թե լվանալ դնել սառնարան, այլ հանել, լվանալ, նոր պատրաստել։ Հա, այդ դա կարող է կորոնավիրուսի բան լինի։ Չի կարող, ոչ մի կենթանական, ոչ կենթանիներից, ոչ կենթանական ծագման մթերքից, հա, որպես այդպեսին կորոնավիրուսի տարածման հնարավորություն չկա, եթե այդ պահին հիվանդը չի փրշտացել, ասենք մի քանի րոպե առաջ չի փրշտացել կամ չի շփվել այդ սննդի հետ, որևէ խնդիր չկա։
Գյուղացին ինձ բարիկը դաշտից, հա, հիմա արդեն սեզոնը բացում է, տանում է կոպիտացած բիրիկնոց, հա, այնտեղից տեղափոխում են տարբեր խանութներ։ Այդ շղթայի օղակները ինչպես է հետևում դրան։ Դա ամենաբարդ հարցն է, շղթային մանավանդ բուսական ծագման մայրերի մասով վերահսկողություն որպես այդպիսին չկա կամ մոնիտորինգային ծրագիր։ Մենք անցած տարի առաջին անգամ մոնիտորինգային ծրագիր ենք իրականացնում և շուտով կվերջացնենք, արդյունքները կամփոփենք և կհրապարակենք, ուրեմն ԳՄՕ-ի, հա, գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների պեստիցիդների մնացորդների մասով և ծանր մետաղների մնացորդների մասով մշտադիտարկում ենք արել ամբողջ Հայաստանով մեկ համապատասխան ընտրանքով և լաբորատոր հետազոտությամբ պարզում ենք, թե ինչ պատկեր ունենք ընդհանրապես երկրում։ Ինքը գյուղացին կամ վերավաճառողը կարող են վարակված լինել իրենց ձեռքերով կպնել այդ մթերքին և այն հասնի սպառողին։ Չէ, ցննդի միջոցով չենք կարող վարակել։ Գյուղացին էլ եթե վարակված լինի հավաքի իր սնունդը, այդ սնունդը միջև հասնի սեղանին, այդ սնունդը միջև մշակում չկա, չէ՞, սնունդ գրեթե որը չի լվացվում օգտագործելուց առաջ կամ չի եփվում, այս դեպքում ենք որևէ վախենալու բան չունենք։ Ուրիշ տարբերակ վերցնենք, հաց, թուխը հաց է թխում, գնում է բանանի ուրեմն արկղի մեջ և տանում է խանութ, այս շղթայում։ Բանանի արկղի մեջ պետք չդնի, սկսենք դրանից, հա։ Հիշում եք ժամանակին ասում էին մեքենաներ են պետք, կահավորանք է պետք, հատուկ ինչ-որ լատոկներ են պետք եւ այլն։ Կա, հիմնականում կան մանավանդ մեծ հաց թխող կազմակերպությունները, հենց մեքենաները տարին մեկ բերում են, մենք սանիտարական գրքույկներ ենք տալիս համապատասխանության, հա, հաց տեղափոխելու համար, այդ համապատասխան լատոկները եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչը վերահսկվում է։ Կան, իհարկե, ժամանակ առ ժամանակ բացվում են նոր խանութներ, նոր հացի փռեր, որոնք չեն պահում վատ սանիտարահիգենիկ պայմաններին, մերոնք մեր մոտ գրանցված չեն լինում։ Նման դեպքերում, երբ որ բողոքները գալիս են, մենք գնում ենք տեղում կամ կասեցում ենք տալիս, կամ տուգանում ենք և պարտադրում ենք, որ այդ սանիտարահիգենիկ պայմանները ապահովեն և համապատասխանաբար այդ սանիտարահիգենիկ պայմանները ապահովելով տեղափոխեն խանութներ։ Իսկ ուզում եմ ես նաև մեր կառույցը, քանի որ հանդիսան մոտ տեսչական մարմին և քաղաքականություն մշակող չի, երևի այլ կառույցների միջոցով խնդրենք, որ փորձենք իրավական կարգավորում անել, դուգանենք ոչ թե տեղափոխողին, այլ խանութին։ Որը ստանում է, հա։ Երբ որ այդ խանութը սկսեց պահանջել տեղափոխողից լավ պայմաններից մթերք, տեղափոխողը ուզի չուզի իրականացնելու է դա։ Իսկ տեղափոխողին կամ փռին ինչքան էլ տուգանում ես, տուգանքը ավելի քիչ է լինում, քան այն մեքենայի գինը, որը ինքը պետք է գնի, որ կարողանա այս նորմալ սանիտարահիգենիկ պայմաններում սա տեղափոխի։ Այս խնդիրները կան, իսկ եթե մենք սկսենք խանութներին պարտադրել, խանութներին տուգանել, այս հարցը ավելի լավ կլուծվի, ինչ ոնց որ եղավ սպանդանոցների դեպքում։ Ա, կսա կարծեմ սպանդանոցների մասին, ուզում եմ եւս մեկ անգամ ճշտել, ձերք տվեց, ասենք, թե տեղափոխողը, վարորդը այդ հացը, հետո դա ձերք տվեց սպառողը, այդ հացի միջոցով էլ շատ չկա ցուցում, չկա ապացույց, հացի միջոցով երբևէ որևէ մեկը չի վարակվել։ Ահա, խաղաղ ժամանակ հիշում եք, թե ինչպիսի կռիվներ էին սպանդանոցների վերաբերյալ։ Հիմա կարծես թե դրա ժամանակը չի, վախտը չի, հետաձգվեց այդ հարցը։ Հարցը դեռ մնում է մինչև հուլիս ամիս, այսինքն հուլիսի 1-ից մենք խստացնելու ենք էլի վերահսկողությունը։ Իսկ դա ուժի մեջ է մնում։ Դա դեռ ուժի մեջ է, բայց այս ժամանակա հատվածում արգելվել են նաև շինարարական աշխատանքները։ Դա մենք կարծում եմ հետագայում հաշվի կառնենք։ Սպանդանոցը պետք է կառուցես, չէ՞։ Կառուցում, այո, 88 սպանդանոցը կառուցում այս պահին։ Այդ 88-ը չգիտենք, մեկը կարող է կառուցի, մեկը կանգնացնի, մեկ ամեն դեպքում մեկին է կիսատա մնացել, բայց միջինում, որ հաշվում է, սպանդանոցների կառուցումը 3-4 ամիս է տևում, հիմնականում բոլորը այդ թվերն են ասում, կարծում եմ մենք արագ կպրծնենք այս կորոնավիրուսից և 3-4 ամիս էլ կմնա մինչև հուլիսի 1-ը, որ շինարարությունը կարողանան իրականացնել։ Դե, ասված դա։ Եթե սկսեցինք պատժամիջոցներից, եկեք ավարտենք նաև պատժամիջոցներով, այս ընթացքում, այսինքն այս վերջին մեկ ամսվա ընթացքում, երբ որ իրավիճակը սրվեց,
Քանի տնտեսվարող եք դուք տուգանել եւ ինչ պատճառներով։ Այս մասով չենք տուգանել, մենք տուգանում ենք համապատասխան մեր ստուգաթերթի, այսինքն ստուգումների պլանի համապատասխան, այն ինչ որ գրված է մեր ստուգաթերթում, դրա հիման վրա մենք տուգանում ենք եւ համապատասխան սանկցիաներ ենք կիրառում, նաեւ կասեցնում ենք գործունեությունը։ Օրինակ, կորոնավիրուսի հետ բացարձակ կապ չունի, օրինակ ժամկետան սննդամթերք, սանիտարական պայմանների բացակայություն, սանիտարական գրքույկների բացակայություն, ու շատ էլի տենց պատճառներ կա, որոնց համար դուգանում են։ Այսինքն հիմա մարդիկ չեն ասում, ինչով եք դուք զբաղվում, հիմա կորոնավիրուսը եկեք ժամկետանց բան, մթերք վաճառեք ժողովրդին կապ չի, ես ինչ գիտեմ։ Ամեն դեպքում տենց բան հլը չեն ասել, բայց կլինեն մարդիկ, որոնք կփորձեն այդ պրիզմայի տակ նաև էլի փորձեն ինչ-որ բան անել, դե մեկա սրան ոչ մի ուշադրություն չի դարձնի, կորոնավիրուսով զբաղված են, եկեք սենց, եղավ մի քանի դեպք, որտե ժամկետան ցան ապագայի ամսաթվով, մենք բավականին խիստ խոսեցինք այդ արտադրողների հետ, զգուշացրեցինք, որ այլևս այդպես բան չանեն, այլ պատճառ կգտնենք, ամեն ինչ կանենք, որ իրենք խնդիրներ ունենան հետագայում։ Այսինքն դուք շարունակում եք ըստ ձեր պլանի աշխատել, ձեր աշխատանքում ոչ մի բան չի փոխվել։ Չի փոխվել այնքանով, որ մենք ստուգումներ չենք անում այս պահին, անում ենք մշտադիտարկումներ, որ հասկանանք հանրային սննդի կամ խանութների կամ արտադրություններում ինչ ձև են պահպանում սանիտարահիգենիկ պայմանները։ Այսինքն բուն կորոնավիրուսի հետ զբաղվում է աշխատանքի ես եւ ավելի շատ իրանք են զբաղվում, մենք էլ տենց կողքից ոնց որ սանիտարական պայմանները հետևելով նաև նպաստում ենք կորոնավիրուսի չտարածմանը։ Սանիտարական պայմաններ ասելով տվյալ դեպքում ի՞նչ նկատի ունենք։ Տվյալ դեպքում ի նկատի ունենք ախտահանության պրոցեսները, մենք ամենօրյա ռեժիմով տարբեր տնտեսվարողներից ստանում ենք ֆոտո եւ վիդեո նկարահանումներ, ինչպես են իրենք այդ օրը իրականացնում ախտահանությունները, պարտավոր են, որովհետեւ մենք ենք պարտադրել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր սննդի անվտանգության տեսչական պետական ծառայության ղեկավար Գյորգի Ավետիսյանը։